Bora pro lento, se tá orçando, hello, yep, do can't see my dito make me no challenge, bora com o chume, xancho já, pausa, challenge, pá, ura man, hello, men conec a SPC pult, foi breca, mikinuka. Oj, katuwa, ura man, hejot knupka i brase, chumes, ain marto, umot pulta, chi, inka, pausa, yangnum, u, dzi, U, inka, i amung chuni charge bed minchev, ai jamanek, jefur. Pulta masę kicze, ja? Hani pauzajc! Po to tu? Czem talis? No ja bym ten, my ja się mamy potaka na onu mykon, bo ja konkret prank na onek, srał klizał. Op! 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 O ja skie zielpek pulta, a ja sens... Ura chorem czem haznelu? Pamiń masę kicze, umot pultna, inka piti pachpani ira pulta. Ja ty du, Gizwecic, uj motis pulta wercic, a ten jestem ko, heros lecic jestem zasad. Ok? Ok. Teraz gnęcy mu tacę maroczym pauzas, bo rewelelem hryj gchyn, i znowu nastę. Lewan, baka. Hadzie, Uli mon engineeri soli mamo aha vur dushvar arnelu vor evete pulta petka khme masen i zerits u inke hents nets is pult chi talu nets o eso yes amenish piti anem vor pulta mshtakan mna im mot u dia hamar petka matatsel tesa khani ankam inke inz mirope u stop tavets ait nuin zev yes em iran anelu ornak duk zhogovort inch kanek vor arsena hamozve u pulta tar zes hents ima grek kommenterum te amena lav tarberaka vor ek lini arseni zerits pulta khlelu Օրինակ ես ինչ կանեի, հեսա կմտածեմ ու ձեզ կասեմ Ուրեմն ընկերներ, քանի որ իմ գլուխը պետքա լավ աշխատի դրա համար ինչն է մեզ օգնություն գալի Իհարկե սառը սուրճը, եկեք մենք շուտ սառը սուրճ պատրաստենք, խմենք, այս շոքին մեզ հովացնենք ու արդեն մտածենք թե Արսենից ոնց ենք պուլտը վերցնելու Քանի որ այսօր Արսենի զմրցակիցը Ես իրան կոֆե չեմ դնի, մենակ խմենք ես ու օպերատորը, խմես չէ օպերատոր, մենակ ինչ ես Ժողովուրդ անկեղծ է շոքին մենակ սառը կոֆեն է փրկում Ես էլ արդեն ստեղ ջուրը դրել եմ մեկ Երկուս, մեկը երկու հոգի ենք էլ Արսենը չի էլ գա Տակ, ուրեմն էսի սենց Կայֆ Այս սենց հանում ենք ու երկուսից իրեք րոպե դնում ենք խոլոդը որ ինքը Իդեալական սառը լինի Այսի սենց Հիմա բաժակները Երում ենք դնում ենք բաժակները ստեղ Կոֆեն դնում ենք իրա տեղը Ուպ Դու ժամանակ ունես Հենց հիմա իջի դու քանի որ ստոպիտակ ես Էլ բան չես կանես Հենց հիմա իջի կարմիր գույնի կնոպ կա սարկի մոխրագույն Նոր շարնակեք Նայ կարամ ես քեզ հանեմ Բայց Կարամ պաուզայի տակ դնեմ Նեց որ հենց հիմա պաուզայից կանեմ այն դեպքում Երբ որ ես վիդիո տակ բոլորի մոտ բաժանորդագրության կնոպկա վարվի մոխրագույն գույնով Դավա հենց հիմա իջի տեսնին քանի հոգի Մինչև հիմա կարմիր գույնի կնոպկան չեն սարքե մոխրագույն Նայի չեմ անում, չեմ անում Միա թույն բանը մտածել հերոյի վրա Բես չեմ անի միջև չբաժանորդագրվես Ուրեմն հենց հիմա ես լսում եմ բլենդերի ձենը Իսկ դա մի բան է նշանակում Հրոն որոշելա կոֆե խմի Կոֆե Pauza challenge-ում, հետի մի քիչ դեբիլ քայլա հերոյի կողմից, որտեվ եթե կոֆե ու նկարում ենք մենք pauza challenge, դրանից հետո ես մոտ առաջանում եմ լիքը գաղափարներ, թե ինչպես կարող եմ ես նրան պատժել այդպիսի անխիլ քայլի պատճառով։ Կոֆե, էդի easy, կոֆեի համար ես մտածել եմ նենց բան, որ ինքը դայժը չի պատկասում, նենց որ եկի, հիմա ես կոֆեն կսկսի լսել բաժակի մեջ, հենց այդ կադրի ժամանակ է, մեզ պետքա, որ ինքը ընկնի pauza-ի տակ։ Եկեք սպասենք Ետ բայն գերեմ Հել եսի գիտես ինչա Հիրուպե Դե խմի, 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 Հորմած ես պաուզայից, էլ է պաուզայի տաք ես Լավն է էրդը սարը կոֆեն, որ առած ինձ էր ուզում խմիր Կրծիս ըտ գանը եստ է աղը, որ պելում Պուլտը դուստե Ապ, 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 ապ
բերեմ ժողովուրդն է բկա։ Բայց այդ այդ հանգիստ, հանգիստ, մի ոպը, մի ոպը։ Համատս։ Ուրեմն ընկերներ, հենց հիմա նայեք, թե ես ոնց եմ պուլտը հարցնի ձեռից վերցնում։ 3, 2, 1, մտանք։ Ուրս է հիմա ինգը։ Պուլտը հարցնի մոտա։ Ուրեմն։ Պուլտը հրայի մոտա։ Պետք է թաքնվել։ Շուտ պետք է թաքնվել։ Որտեղ, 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 որտեղ։ Հա։ Եվում եմ։ Չէ։ Չեմ երևում, տարան սպասեն հրեն, ինչ ես չի գտնի աստոտ։ Շուչ սապետներին, բայց ես աչում։ Ուրեմն ընկերներ, ինչպես տեսնեք, պուլտը գտնվում է արդեն իմ մոտ, ու ես արդեն կլինի 11 րոպեից ավել, որ Արսենի ձայնը չեմ լսել։ Պետք է գնանք շուտ Արսենին ման գանք, որ վրեժխնդիր լինենք ու անենք նենց բան, որ ինքը փոշմանի իր արածների համար։ Եկեք գնանք հենց հիմա Արսենին ման գանք։ Ուրեմն ընկերներ, քանի որ մենք Արսենին վերջին անգամ տեսել ենք իր սենյակում, մենք կբարձրանանք երրորդակ ու կստուգենք իր սենյակը, եկեք։ Ո՞ր ես դու, հա՞, հլը դու քո գլխի գալիքը չգի։ Դու քո գլխի գալիքը չգիտես, ես նայեք ես ինչ եմ անում։ Ստեղ չի, հա՞, բավու ես փախել, արա, որա ես քեզ ինչ եմ անելու, Արսեն, մեզ բան եմ քո գլխին սարքելու, որ դու փոշման ես քո արածների համար, ու դե կլնի, բոլա ոչ երկրորդ հակներ, ոչ երրորդ հակներ, ու տեղա, լուրջ եմ ասում որով։ Աստոպ! Եսուր ես եք է պախկվ է, եսուր ես այն միամիտ, հե, հերը, հերը, կներես, այդ պարիշ ենք, կոմ եմ որածի, եսուր եք է պախկվ է, կոմ եմ բորի բորիշ ենք, ու լա կավետ, շատ գիտի ես, ազատ, ստոպ! Արի բարիշ ենք, հա, հերջո։ Բարիշ ենք, աղպես, ես նայի բաժանորդներ ետ, բոլ նարի ետ բարիշ ենք, հա, բարիշ ենք, հա, ունդիշ ենք, լիկը կոնվեր, սնիկը, հա, բարիշ ենք, դուզեց, ասատ ես, ստոպ, բարիշում ենք, լա, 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 Ես դու ինձ ինչ ընգեր, արա, դու ինձ ինչ ընգեր, ես եմ, արի անդու դի խոսքաված կրում։ Երկուստը դու ինի ավիճակում եք է։ Հայ, հիմա երկուսի դեմքտը դու ինի։ Հիմա չենք բարիշում։ Բարիշում։ Դայ ձերը սոտում արա։ Մենք ինչ ընգեր, սպասի։ Սրան չէ ստենում, այստեղ ես կեզ եմ։ Այդ բուլտը միորի մոտ ագրել, չոպ մի ռոպեով դա։ Ուրեմն ընկերն ես։ Ապեց ագրել ես։ Հինց իմա Արսենի խաթր, նայք ինչ անում ձեզ։ Դու մեր հարապե։ Իչ էրա ներքև, որ ես հենվեմ իրա վրա, որ հանգիստ ասեմ, իչնեք բաժան, որ թագրվեք ալիքին, լայքերը դնեք, տենում եք ինչ տղայա, նայք, նայք է, սենց այսենց ընգներ դի ունենեք, այսենց, որ ինչ, լավ այսենց, իչ եք հենց մեզ, վիդյոյի տակ հավաքում եք 15,000 լայք ու մենք տկարում ենք երկրորդ մասերից վիդյոյի։ Ազատ ես։ Ոյ, կայֆը չէ։ Ստոպ։ Դի ես ասած եմ արում, որ ինձ հարմարդի իչկերը գոնը ստոպվի։ Ուրեմն, հարգելի Արսեն, ես հիմա քեզ մետ բան եմ առաջարկում, ես քեզ ազատում եմ, ու դու խելոք իմ հետ իշում ես առաջի հարկ, հինց մյատ ավելոր չարժում, տեղում ստոպ եմ տալից, համաձայն ես։ Իսկ ինչ առնելու առաջի հարկում։ Կիշենք իմանաս, դու խելոք արի իմ հետևից, կտրուկ շարժում գիտես, աստալավիստա բեյբի, ազատ ես, խելոք, արի, հանգիստ, առանց ավելոր շարժումների հետևից զգացում, կետանք իմանաս, ի՞չ իրու խելոք,
Այտենց ինչի։ Արի, արի, մենք ստուդիայից բան վերցրեցինք։ Բայց ի՞նչ դուրսը։ Արի, արի, արի կիմա։ Սրան չես տենում, խելուք, խելուքի չեմ վերջը։ Կատեկյանում, լավ։ Հիմա առաս կտրեք շարժումների, հետս գալիս ես։ Ազատ ես։ Կսպանեմ, ասեմ տղա։ Մի հատ բան այցի կսպանեմ։ Նայ։ Արի, արի, արի։ Արի։ Խելուք։ Այ այստեղ, այ այստեղ կանգնի։ Կապելու սարիս թողես, տենց։ Ոչ։ Ստոպ։ Ստոպ։ Հիմա առանց կտրուկ շարժումների հանում ես քո բոթացները։ Խի։ Տենց եմ ուզում, հանում ես քո բոթացները։ Թողում եմ, հանի քո բոթացները։ Զգուշ։ Բոթացներս։ Բոթացներդ հանի, մնա նասկիներով։ Հեր։ Մեկ։ Սպանեմ։ Երկուս։ Վերջ, սպասի։ Так, ուրեմն դնում ենք ստեղ Արսենի բոթոսը։ Բայց երրետ ինչ էր։ Ինչ է գեղեցիկ բոթոսներ, ա։ Բայց երրետ ինչ էր։ Այդ ինչ, այդ աչին ինչ, այդ գիտեմ ներկա։ Օրը չի ներկա, չէ։ Չէ։ Չան։ Ես կարծում եմ, որ պետք է շնորհակներ էսի չի սազում։ Սպիտակույնը։ Ախտարա։ Օ՜։ Դզեց, ոյ սեմով ավելի սյուն։ Այս կողքերն էր ավելորդ։ Լավ հնորա։ Նենց անենք, մենք նեք չլինենք։ Ոյ, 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 Արսեն։ Չի վարում արա։ Դու գիտեի հեշտեր իմ ասելու։ Երեք, երկու, մեկ, վարսաժն եմ, չէ։ Ասա տերմինատրն եմ, Արսեն։ Նայ, մի քիչ ես կողից ա ուզում։ Ֆոտոպոպիկ մնացիր։ Այս էր, չէ ասում ինչի համարա։ Նայ։ Այսքան բան։ Վերջ։ Չես կարա հագնես, լրիվ չի վարվել։ Լու փորձի, տամ փորձես։ Սպասի մի քիչ։ Մի րոպեով ստոպիս հանի, հա։ Մի վարկյանով ավելի լավ։ Մի վարկյանով։ Հաստատ։ Ազատ ես։ Դու մեռ։ Ստոպ։ Կաս ուրիշ ստուդիայից բոթասներս բերես, հագնեմ։ Ինչ ախբերես։ Բոթասներս բերես։ Ինչ է, ինչ բերեմ։ Բրիցդ վանյատ բոթասի օտակալիկ։ Ոնցը բոթաս վառը գլես։ Բայց դու փոշմա։ Դու փոշմանելու ես, բայց։ Դու տղա չես։ Որտի բոթասներով քայլես։ Ոչ ծամ ողջ ճանապարհը քայլես ոտաբոբիկ։ Դու հրո փոշմանելես։ Դու հրո ող փոշմանելես։ Դես էսա։ Հրե։ Դու հրո մեռ։ Դու սատկար։ Հրոյն եթե չտենեք սրանից հետո վիդեոներում հասկացեք ինչնա պատճառը։ Բոթասներս ոնի գնաց։ Բոթասներս հոպսուս է ճան։ Թողտազա բոթասներս։ Սա մանիկի ուբլյուզիք։ Բրնվել, բրնվել։ Ինչ թվումա չես բրնվել։ Թե բրնվել ես, հլտենամ։ Ոպ, ապե, ապ։ Որեմը նայ հրջ, քո դիմաս դրվեց ես քո պատիժը։ Մազի լակ, բլյուզ։ Չի գիտես ինչա։ Նե։ Չերվում։ Չերվում, չերվում, կիմանաս վերջում, բայց հիմա ամենասկզբից պետք է չխար մազի լակի խնդիրները։ Ստոպ։ Հեր, միշտ թիշի, ես քեզ միշտ ասել եմ, սենց մազը քեզ չի սազում, քեզ կսազի օրինակ այ սենց։ Չխառնես այն։ Չէ, այ չխառնես։ Մայքլ Ջեքսոնը դա դրա չխառնես։ Հասկացանք։
Այ, օյ, ըհա, թեթև նմանվում է մուզածին։ Ահա։ Տավալ։ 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 Օյ ցույն, հլենայ, հլենայ, միրոպա, միրոպա։ Ցույն։ Այ, հիմա վեր, վեր, վեր։ Սխմի մատերներդ, սխմի, ահա, թո։ Դե կամերա զգա։ Զգան, միրոպա։ Տավալ։ Միրոպե, միրոպե, Այս գնատիկ կոմետներում հերիս պրիչոսք են։ Ուրեմն հետ, նայ, ես առաջին պատիժով կեզ պատժեցի իմ բոտսնի ներկելու համար, հիմա վարելն է։ Գիտես շախ ու քիծանիած, ասում քիծանի։ Հանում եմ, բան չու մնաց, բան չու մնաց, հանում եմ։ Օյ, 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 քիծանի։ Օբա։ Նայ, դու հիմա դառնում ես շպիլկա ձածան։ Երեխեքին որ ասում են բոբո ձածա, դու հիմա դրա աղբերն ես, շպիլկա ձածա։ Ահ, պոտասներս։ Օքեյ, կարճ վարձ։ Բրնվար, բրնվար, լվացվել ես, մազերը ծարքել ես, ոչ ինչ, հեսա ամեն ինչ, կամ վճասնենք, մի շարժվի, ույ, ույ, դայնի, պոպտակ, ուրեմ են, սա ես ամբողջ վիդյոյի ամենը պատասխանատու բաննա, որտև դու ստեղ պետք ա բան չճարդես, Եթե կարաս կսես ջարձես No problem Նաև տես կոմար ինչ եմ պատրաստել Մենք ունենք այսպիսի սկոտ, որ պաուզայց հենց կեզ հանեմ Ես բոճակը ոչ մի ձև չուրել է իշտելու ներքև Հեսիքը մենըք կցելու դեպքում Այ արսեն, ես ինչ ես անում Դե ինչ, դու արձանի պես այդպես կաղող ես, կայնեն իզյաս կպայլեմ իմ եղծիկ տեսանը, հրեր խեզանի արձանը դրված է մեր ստուդյայի զալում։ Ինչ հիմա հիտակրքիրա, թե մեր արձան ինչ շարժումներ կարանի, պոզ էիս դուրս գալուց հետո։ Արձան, ես կեզ նվիրաբերում եմ մի ամբողջ կյանք, շարժվիր Որոս ինչ ունիկալ արձան մենք ունենք Հիվա նայ, դնում ես սեղանին, հազում եմ պուլտը կեզ, անկեղց, պրոստը առանց ձերնեի օգնեցյա, որը, դրի սեղանին, ստանում ես պուլտ, որով կարես, այսը չդրեցիր, իսկ դա ինչ անշանակում, Այսենց պավուզատամ, հանեմ պավուզայց, պավուզատամ, հանեմ պավուզայց, պավուզատամ! Ա, լավ ես կապված, դու ազատված! Դրա ոչ չէ ասրի բրնի, սպոնելու եմ կեզ ամպոցվա, ախ, ախ, ինչով ես իմա ազատվեմ որա? Ահ, ահ,
Այսյո Արսեն, ես ազատվել եմ, սպանելու եմ քեզ։ Դե ինչ գներ, այս քնով ավարտում ենք մեր այսօրվա պաուզա չելենջը։ Ստոպ։ Ինչ ես անում, մի հատ է ասա։ Ավարտում ենք պաուզա չելենջը։ Ավարտում ենք, ընկերներ ինքը խաբում ա, մենք չենք ավարտում մեր պաուզա չելենջը։ Ավարտում ենք, չենք ավարտում, ավարտում, չենք ավարտում, ավարտենք գնի, ավարտենք, ավարտենք, ինքը պիմա, պիմա, պոտածներս։ Հիշում ես դու ինձ ինչ արիր երրորդ հատ։ Պոտածներս։ Հիշում ես այդ շպիլկը, գիտես միչ հիմա ցավում ա։ Կներես, սպասի։ Սպասի։ Պոտածներս։ Ստոպ։ Ստոպ թե պաո, պլեյ։ Պլեյ, նստի։ Նստի թե չէ ստոպ կամ տալ։ Նստի։ Նստի։ Ստոպ։ Քանի որ 3 հունիսի 1-ն էր։ Ու քեզ ես նվեր չեմ առել երեխաների տոնը։ Ես քեզ պատրաստել եմ այդ շատ հետաքրքիր նվեր։ Ինչ նվեր։ Ուզում ես տենաս։ Մի րոպե եկա։ Այդ նվեր չի, ես իմնա։ Այսին ջան, համոզ ջան։ Սպասի։ Հոգ չկպրե, ապե խնդրում եմ տեղ պիտի եթով, ապե չի ասի, հլը տենան պերմամենտ այդի։ Հալը մի վատա, աղբորբ է, խնդրում եմ։ Երեք ես կեզ նվեր չեմ։ Հալը ուրիշ բան մտած էլի։ Հալա լուխատ, չկպրե, լուխատ միշա։ Մի կպի, խնդրում եմ աղբորբ։ Գլուխը։ Կներես։ Շարժ ես գլուխը։ Խնդրում եմ, կներես, կներես, ների, ների։ Ոպե, պերմամենտ այարա։ Միշա, մի խոսա։ Կնու պլեյ տուր։ Մի խոսա։ Ուրա պուտա։ Մի խոսա։ Ուրա պուտա։ Պուտուրա։ Ուրիշ մոտ ուտա գալիս։ Այն ինչ կանք ավետացնենք։ Չի ունա։ Մի այա ունքերի շկպնել։ Այս է ունքերի չեմ։ Բարանգ է շատ պես է սարի։ Սյա։ Իրեք հատրստե ուշա։ Այդ ինչվա։ Մազը նակատվի։ Я какая? Мяу, мяу, мяу. Стоп и так. Греко мы тебе блеси у нас тазме. Пошем. Азан. Нет, эхера хустур. Нет, эхера хустур. Мен кле жама не конек. Мен кле визион. Стоп. Если на всякий вот. Դի մետ չող կչրը։ Ոյյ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 
այսաղ կթեցտվել բոթասներս։ Մի ու, այդ երի պիսո ճոնյան, այդ կեզ կարբ ասում։ Բաղզ այդ անի։ Չէ բան է բայց։ Պչացա, չես կարան բաղ, ոպ չէ աշխատում, չէ աշխատում, ոպ, պչացելա, պչացելա։ Okay, մենք հաջորդ անգամ հենց երկրորդ մասը նկենք, ես կպացվիրեմ նոր պուլտ, որտեղ կլինի պաուզա ու կլինի մյութի կնոպկա, որ ես կարանամ քո ձենը կդրեմ քեզ տանջելու ժամանակ։ Երկրորդ մաս 15,000 լայքի ժամանակ։ Ժողովրդը կոմենտներում գրեք, թե ինչ կարանք դնենք կատվի անունօրինակ, չգիտեմ։ Գնե գործիդ։ Սլավիկ։ Իմ անունը Արսենը։ Չէ, կատվի անունն է, էլի։ Վերցրեց։ Այսքանով ավարտում ենք մեր այսօրվա Pause the challenge. Do me a favor, man. Yes, the country may be getting how much ticket does the ink has a like. Does it cause a leak in the city? Don't get it in Chemanil. Botasi is how much? Near again, which botas? Why is Botasi is how much? Slammer. Again, can I ask you one more time? I'm a vision. Is too much this hate a kid at Nile. You have missed hate a kid. Got a little bit. Սյո, այդերով ավորդում ենք դսետել արդյունը հրջոր, բաժորդակվեք ալիքին դրեք ձել այքերը, ստեյսյուն կե հանդիպենք։